Խանութներում օրեր շարունակ տիրող վիճակը խուճապը ստեղծել ամեն լուսաբացը մեկնարկում է որևէ ապրանքատեսակի մասին թանկացման լուրով։ Խնդիրն առավել սրվեց հացի գնի թանկացման պատճառով։ Թե ինչ կապ ունեն որոշ ապրանքատեսակների գնային վերելքն ու փոխարժեքի տատանումները, այդպես էլ պարզ չդարձավ։ Դոլարն իր գագաթնակետին հասնելուց անմիջապես հետո հետսհետե սկսեց զիջել դիրքերը։ Мы должны проанализировать, почему так происходит и что надо сделать для того, чтобы ситуацию улучшить. Նույն օրը մեկնարկեց Ռուսաստանի Դաշնության նախագահի տարեվերջյան ամփոփիչ մամուլի ասուլիսը, թե ինչ վերադասավորումներ ու փոփոխություններ տեղի կունենան Ռուսաստանում եւ այդ երկրի հետ առնչվող հարևան երկրներում, հատկապես Հայաստանում, մամուլի ասուլիսից հետո դեռևս հայտնի չէ։ Սակայն անհերքելի է, որ դոլարի անկումն ու մամուլի ասուլիսի մեկնարկը զուգադիպեցին։ Դոլարի կուրսը նվազեց, սակայն ապրանքատեսակների գները դեռևս որևէ փոփոխության չեն ենթարկվել։ Շուկան շարունակում է զարմացնել սպառողին, սպառողն էլ ճարը կտրած, քչից շատից հարմարվում է շուկայի պահանջներին։ Խի որ բարձրանում է, բարձրացնում եք, բայց որի չերա չեք իջցնում։ Չեմ կարծում, որ էժանացել է։ Երեկը հավոր վիճակ էր, ուղղակի բժշկած էինք գներից, բարձրացումից։ Մի տեղյակ չէ։ Ոչ մեկն է, մեկից բակաս չի մնացել։ Բոլորն էլ թանկացել են։ Շատ ցավալի է, որ մենք նոր տարին միշտ ուրախ ենք թիմավոր է, բայց այս մեկ տարին մեկ քիչ մտերդում ենք, բայց ես գիտեմ, էլի ժպիտով, էլի ուրախ սրտով կթիմավորենք, թեկուզ առանց սեղանի։ Շուկան մտնես, ոչինչ չկա, որ արդեն հնարավետություն չկա, ժողովուրդը չունի, ահա բոլորը։ Թոշակառու ու աշխատանք չեղելու պատճառը մեր վրա շատ-շատ անդրադարձել է։ Իր դիրքերը նաև ռուսական ռուբլին է ամրապնդում արտերկրից վերադարձած քաղաքացիները պահը բաց չեն թողնում ռուսական տալիս դրամ են գնում հետագա գլխացավանքից խույս տալու համար։ Դեսում աշխատել են, եկել են այստեղ փողը թողնինգը ոչինչ օգուտ չեն ստանա։ Իրանց աշխատածը չեն հասկնա, ինչը վերացավ։ Ես այդ փողարշենքների տադանումներից շատ-շատ հեռու եմ։ Քաղաքական խաղեր է։ Ինչպես քաղաքական խաղ է մնացած բաները, իրադարձություններ աշխարհում կատարվող նմանատիպ խաղը մեր այս գումարային փոխարշեքների բարձրացում միջեցում։ Թե ինչպես կվերադասավորվեն քաղաքական սոցիալ-տնտեսական իրադարձությունները հստակ չէ։ Ժողովրդին ոչինչ չի մնում, քան սպասելու հնարավորինս շուտ ադապտանալ ստեղծված վիճակին։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։